Անհարմարտ չէ գործել իշխանությունը թուրքերի գործերի համար բարեն իշխանը կապում պատերազմը 5000 դրամ եւ իշխանը չենք կտրի պատերազմը չենք կտրի դե փոստա թուրք պատերազմի ժամանակ եւ իշխանը գերիան գնում եւ վիրավորա ու պարտավոր է մեկ պատերազմը կան իրավունքների մեջ Ադրբեջանը մայրը սա չի ասել։ Մենք ինչ արե Թուրքիան մեր համար։